Մենք խնդիր ունենք թե վարորդների հետ, թե հետիոտների հետ, առհասարակ չենք սիրում մենք օրենքներին հետևել։ Կարծում եմ շատ մեղմ քաղաքականություն է վարվում վարորդների հանդեպ, դե հետիոտների հանդեպ էլ չասեմ, շատ մեղմ։ Այսինքն, չգիտես ինչու շատ բաներ ներվում են վարորդներին, որը որ պետք չի, էլի, որովհետև դա ուղղակի ինչ-որ մեկի կյանքի գնի հաշվին է այդ մեղմ քաղաքականությունը։ Պետք չի օրինազանց վարորդին ներել, որովհետև օրինազանց վարորդը դա պոտենցիալ, այսպես ասած, չակերտավոր կամ ոչ չակերտավոր մարդասպան է։ Վարորդները կարծում են, որ ճանապարհատրանսպորտային վթարներից խուսափելու համար նախ պետք է ճանապարհային ոստիկանությունը վերահսկողությունը խստացնի։ Առաջի 10-15 վարորդականը հենց վերցնեն, շատ մարդիկ ուղղակի խելքի կգան, որովհետև այն վիճակը, ինչ որ հիմա կա, դա անընդունելի է, էլի։ Ամենավտանգավոր բանը դա հանդիպակաց դուրս եկողներն են, որոնց պիտի այնպես անել, որ ուղղակի մտքներով չանցնի այդպիսի բան անեն, էլի։ Նա տեսակ խախտումը, այստեղ հոց գիծ էր, մարդը բան, տեսեք ինչ է կատարվում, ահա, ասենք սս բան ես մենակ ստեղ կտեսնեմ, էդ են դեպքում, երբ որ շրջադարձը հատուկ էս վերջի գիծը սարքած է շրջադարձի համար, էլի, այսինքն 100 մետր ենքում, նույնիսկ գրել են, էլի, 100 մետր ենքում շրջադարձ կա, չէ, մարդիկ ստեղ են, վրազ են, իրանք շրջադարձ են ուզում անեն շատ արագ, նայեք քանի հոգի են։ Ինքը փակեց ամբողջ ճանապարհը։ Միևնույն ժամանակ 15 տարվա վարորդ Լևոն Հարությունյանը նկատում է, խիստ վերահսկողությունից զատ պետք է ոստիկանների աշխատավարձերի բարձրացում լինի, ինչպես նաև պարգևավճարներ տրվեն։ Նկատում է, այստեղ վարելու պարագայում պետք է մտածել բոլոր մեքենաների անվտանգության մասին։ Հայաստանում, երբ որ դու քշում ես, դու պետք է մենակ քո մեքենայի մասին մտածելով չքշես, էլի, այսինքն դու պետք է քշես բոլորի տեղը մտածելով, այսինքն հասկանաս ես դիմացի վարորդի ինչ կան, հետևի վարորդի ինչ կան, այդ ամեն ինչ է, էլի, այդ ամեն ինչը պիտի մտածելով անես, այդ բարդացնում է շատ, էլի։ Վարորդի ընկեր հասարակական կազմակերպության համահիմնադիր Սերգեյ Ղահրամանյանը նշում է, ճանապարհատրանսպորտային պատահարներից զոհերի թիվը նախորդ տարվա մինչև հունիս ամսվա համեմատ այս տարի աճել է 8-ով։ Այս մեկ ամսվա ընթացքում կրկին մոտ 30-ից ավել զոհ ունեցանք, այսինքն մոտ 150-155-ի սահմանում է տատանվում, պաշտոնապես ոստիկանությունը կհայտնի, կարծում եմ, ամեն դեպքում այս ամենը երթևեկության գլոբալ խնդիրների մասին է խոսում, այլ ոչ թե օրինակ միայն վարորդականը նախկինում գումարով ձեռք բերված լինելու մասին կամ վատ ասֆալտ լինելու մասին կամ միայն նշանը վատ երևալու մասին, սա ընդհանուր առմամբ կոմպլեքս լուծում է պահանջում։ Նկատում է անվերահսկելիությունը սկիզբ առավ նախորդ տարի տեղի ունեցած հեղափոխությունից հետո։ Համաներումից մի շարք իրավախախտումների չարձանագրելուց, ինչպես նաև վարչապետի մի շարք թևավոր խոսքերից, որի արդյունքում այս ամենը ավելի մասսաբար տարածվեց։ Բայց միևնույն ժամանակ պետք է նշենք, որ վարորդական գիտելիքներից կախված չի վարորդական էթիկան, և օրինակի համար պարզագույն օրինակներ բերեմ, 3 տարեկան երեխան գիտի, որ կարմիր լույսի տակ պետք է կանգնել, կանաչի տակ շարունակել, կամ ալկոհոլ օգտագործած ժամանակ չպետք է նստել ղեկին, բայց մեր մոտ այդ ամենը տեղի ունենում, դա մարդկանց ցուցադրական, ինչ որտեղ նաև ցուցադրական իրենց մոտեցումն է, որ թքած ունեն օրենքի վրա, պետության վրա, սահմանադրության վրա, և իրենք անում են այն ամենը, ինչ իրենց հաճելի է և ձեռնտու է։ Խնդիրները մեղմելու համար Սերգեյ Ղահրամանյանը մի քանի լուծումներ է առաջարկում։ Պետք է քաղաքաշինական, ուրբանիստիկ, այսպես ասեմ, լուծումներ, որի հետևանքով վարորդները հնարավորություն քիչ ունենան խախտումներ իրականացնելու, վարորդական քննությունների և վարորդական էթիկայի համար լուրջ գործու մեխանիզմներ պետք է ներդրվի, վերահսկողական նոր մոտեցումներ են պետք, որտեղ այս մեր ունեցած արագաչափերի և տեսալ լուսանկարող սարքավորների դեպքում կարելի ասել իրենց սպառել են այս իրավիճակում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր նախկինում ճանապարհային ոստիկանության պետի տեղակալի պաշտոնը զբաղեցրած Արմեն Խաչատրյանը ազատության հետ զրույցում ասաց. «Այսօրվա ճանապարհային ոստիկանության ուժերը եւ միջոցները համարժեք չեն իրենց արժեք դրված խնդիրները լուծելու համար»։ Այսօր գաղտնիք չէ, որ ճանապարհային ոստիկանությունը ուժերի եւ միջոցների առումով համարժեք չէ տիրող իրավիճակին, այսպես ասեմ, եւ այն նախագիծը, որով պետք է կազմակերպվի բարեկային ծառայություն եւ այլն, այդ դրանք բոլորը պետք է իրականացվեն։